Նախքին իշխանությունների ժամանակ մի պատգամավոր կար, ընդդիմադիր պատգամավոր, ով ես ամբյոնում, իր տեղից հաճախ հարցեր էր հնչեցնում, մեղադրում իշխանություններին, անդրադառնում էր այդ իշխանության տարբեր անդամների կոստյումի գնին, վերնաշապիկին, կոշիկներին։ Այս պատգամավորը ժամանակին նաև գալիս էր, ես ամբյոն ասում էր, ինչ եք ուրեմն մաթապ տալիս, պարոնայք իշխանություններ, կառավարության անդամներ, բա կառավարություն եք, պետք է գաք մեզ հաշվետվություն տաք։ Ի դժբախտություն մեզ, այդ մարդ այսօր զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը։ Ու հիմա, երբ հարց են տալիս էս մարդուն, ինքն է գալիս մաթապ տալիս, ու հիմա, երբ որ ասում են, ինչ ես բանակցում, Արցախը մեզ համար, մեր երկրի համար թիվ մեկ խնդիրն է, ասում են, ինչ որ պետք է, այն էլ բանակցում են։ Ինչի եմ անդրադառնում այս խնդրին։ Ընդդիմության կողմից ներկայացված նախագիծը շատ կարևոր նախագիծ է, որը խնդիրը կբերեր ինստիտուցիոնալ հիմքերի վրա, որը հնարավորություն կտա նաև հաջորդ ազգային ժողովներին, հաջորդ կառավարություններին լինել հաշվետու ու ունենալ գրավոր հիմքեր, ինչ է բանակցվել, ինչ հայտարարվեց եւ այլ եւ այլն։ Բայց քանի որ այս իշխանությունը շարժվում է բեսպրեդելի կանոններով, իսկ բեսպրեդել իշխանությունը իրեն չի կարող թույլ տալ հաշվետու լինել ազգային ժողովին, հասարակությանը, եւ քանի որ այս իշխանությունը լավ է հասկանում, որ եթե այս նախագիծը ընդունվի ու ինքը գա այստեղ կանգնի սկսի խոսել, ասելիք չի ունենալու, ու իրենք ավելին հասկանում են, որ իշխանությունը կորցնելուց հետո նույնիսկ ազգային ժողովում որպես ընդդիմություն ներկայացված չեն լինելու, իմ խորին համոզմամբ ամեն ինչ անելու են, որպեսզի այս նախագիծը, ընդդիմության կողմից ներկայացված նախագիծը չընդունվի։ Բայց դա չպետք է, ուրեմն, պատճառ դառնա, որպեսզի ազգային ժողովում ներկայացված ընդդիմադիր խմբակցությունները չզբաղվեն օրենսդրական գործունեությամբ եւ նորանոր նախագիծներ չներկայացնեն։ Սիրելի ժողովուրդ, մենք բազմիցս համոզվել ենք, որ այս ապիկարների ու բեսպրիդելշիկների իշխանությունը իշխանության հետ աշխատանք տանել հնարավոր չէ։ Սա այս նախագիծը հնարավորություն է տալիս, որպեսզի դուք ինքներդ էլ համոզվեք, այն բազմաթիվ քաղաքացիները, ովքեր դեռ մի փոքր հույս ունեն, որ այս իշխանության հետ հնարավոր է աշխատել, եւս մեկ անգամ կհամոզվեն, որ այս իշխանության հետ աշխատել ուղղակի հնարավոր չէ։ Միջայլոց, գիտեք ինչ շատ է այս հարցը հուզում, օգտվելով առիթից ուզում եմ նաև դրան անդրադառնամ, վերջերս այդ նախկին, ուրեմն, ժողովրդավար ընդդիմադիրը, որ այսօր դարձել է վարչապետ ու երկրի ներսում է միայն կարում թափ տալ, երկրից դուրս իր վրա են թափ տալիս, ցավով եմ դասում, որտեվ դա նաև անձնական ցավ եմ ապրում, դրա համար կարծում եմ յուրաքանչյուր արժանապատիվ քաղաքացի է ցավ ապրում, երբ որ իր երկրի վարչապետի մասին այդպես է արտահայտում թշնամի երկրի, ուրեմն, նախագահը։ Ասում էր, մի հատ ասեք հլը ձեր համար, չգիտեմ, Կուբատլի էր կարծեմ, չէ՞, թե սանասար նման մի միտք ասեց։ Մի հատ նախ դու այդ հարցին պատասխանի, քո համար ի՞նչ է։ Այդ որ տվեցիր, հիմա քո համար ի՞նչ է։ Մեր համար սանասար էր, ու սանասար էր լինելու այնքան, քանի Արցախի ինքնորոշման հարցը չէր լուծվել, ու մենք չենք ասել Հայաստանի եւ Արցախի համար նպաստավոր իրավիճակի։ Քո համար ի՞նչ է, դու էդ ասա։ Որպես քաղաքացի ես հարցի պատասխանը հնչեցրեցի, հիմա սպասում ենք քո պատասխանին։ Արցախի մասին ասելիքները շատ է, բայց ես համաձայն եմ դալիճում հնչեցված այն կարծիքին, որ
խոսելը շատ կարևոր է, պետք է նաև գործել։ Բայց նաև ուզում եմ իմ ընդդիմադիր գործընկերներին արձագանքին անդրադառնալ, մենք պետք է շարունակենք աշխատել հասարակության հետ, օգտագործելով ամեն մի հնարավորություն։ Իսկ այս ամբիոնը նաև հնարավորություն է աշխատելու այն քաղաքացիների հետ, ովքեր սխալվել և ձայն են տվել այս ազգադավ իշխանություններին։ Շնորհակալություն։